Լա հայրենակիցներ, ես շատ երկար մտածում էի ինչի վրա կենտրոնանամ։ Անկեղծ ասած, գրեթե ամենօրյա ռեժիմով հարցազրույցների մեջ եմ, շատ նոր բան չեմ ասելու, բայց կփորձեմ մի քանի կարևոր հանգամանքի վրա բոլորիդ ուշադրությունը հրավիրել։ Առաջին հերթին եկեք ֆիքսենք մի քանի կարևոր աքսիոմատիկ, իմ կարծիքով, ճշմարտություն, որոնք անդառնալիորեն փոխել են Հայաստանը։ Ինչքան էլ մենք ձգտենք փոփոխությունների, Հայաստանը չի կարող լինել այն, ինչ կար մինչև 2018 թիվը։ Այսինքն, ին համակարգի ռեստավրացիա որպես այդպիսին հնարավոր չի։ Եվ ինչքան էլ մեծ լինի մեր ցանկությունը, ցավոք սրտի այլ Հայաստանում մենք արտացանք 44-օրյա պատերազմից հետո։ Մենք ռազմի, ոչ թե ռազմի դաշտում, մի ապիկար օտարահապատակ իշխանության, քաղաքականության հետևանքով ըստ էության կործանեցինք Երրորդ Հանրապետությունը, ըստ էության։ Երրորդ Հանրապետության բոլոր ձեռքբերումները այսօր կասկածի տակ են, բոլոր ձեռքբերումները։ Եվ մեզ որպես երկիր սպասվում են շատ ծանր լուծումներ, ցավոք սրտի։ Նիկոլ Փաշինյանը, որը իր չակերտավոր վաստակով դարձավ մեր Հանրապետության կամ արժանապատիվ Հանրապետության գերեզմանափորը, ես առիթ ունեցել եմ ասելու, որ այս երկրում մի արժանի տեղ ունի, և այդ տեղը Նաիրի Ունայանի խուցն է։ Դա իմ համար միանշանակ պնդում է, և ես համոզված եմ, որ իշխանափոխությունից հետո քաղաքական և իրավական գնահատական կտրվի այն ավերին, որ նա բերել է երկրի գլխի։ Սա մեկ։ Երկրորդը, Նիկոլ Փաշինյանը պատերազմը հասունացրեց իր նախապատերազմյան արկածախնդրությամբ։ Հիշեք ինչ էր անում նա։ Այդ ժամանակ իրան պատկերացնում էր Տիգրան Մեծ, երևակայում էր, կամ էդ հետո դարձա, ա, ճիշտ է, պապ թագավոր էր։ Էդ իհարկե ամեն ինչը վերջացավ Ծրան Վերգոյի տխրահարճակ վերջաբանով։ Բայց այդ արանքում ինքը հասցրեց ստել ժողովրդին, ասում էր իմ սեղանին կարգավորման փաստաթուղթ չկա։ 2019 թվին, երբ այս մասին ես խոսում էի դեսպանների հետ, նրանք զարմացած ասում էին, որ ձեր վարչապետի սեղանին դրված է կարգավորման փաստաթուղթ։ Խոսքը Լավրովի պլան կոչված ծրագրի մասին էր, որը ռուսական պլան չէր, այդ ժամանակ բոլոր համանախագաների կոնսոլիդացված պլանն էր։ Հետո գնաց Ալևի հետ մի հատ տխրահարճակ բանավեճի, դրանից հետո ասպարես նետեց միայն իրեն հայտնի Մյունխենյան սկզբունքները, դրանից հետո բանակցությունը սկսում եմ զրոյական կետից, դրանից հետո վազեց Արցախ ծափերի արժանանալու համար, կորած Արցախը, Հայաստանը և վերջ։ Այսպես մի խոսքով էս արկածախնդրությունը դուր բացեց պատերազմի համար։ Դուք չկարծեք, որ պատերազմից հետո Նիկոլ Փաշինյանը արկածախնդրություն չի անում, հիմա ավելի վտանգավոր արկածախնդրության մեջ է։ Ընդհանրապես ինքը շատ նմանա, որպեսզի պատկերացնեք, կազինոյի խաղացողի, որ անդադ ստավք է քանում և անդադ պարտվում է, իր առաջի արկածախնդրության գինը Արցախն էր, երկրորդ արկածախնդրությունը գինը Աստված մի առասց է, Աստված մի առասց է, բայց դառնալու է Սյունիքը, ու սրանք դատարկ ազանգեր չեն։
Նիկոլ Փաշինյանը ինչ որ պահի, երբ բորբոքվում էր ռուս-ուկրաինական պատերազմը, որոշեց զբաղվել արտաքին քաղաքական ռևերսով, փոխեց երկրի ստրատեգիական կուրսը, հետևանքով ինչի հետևանքով մենք զրկվեցինք ռուսական հարթակից, այստեղ ամենևին խոսքի մասին չի, որ Ռուսաստանում հրեշտակներն են, Ռուսաստանն էլ բազմաթիվ հարցեր ունենք եւ դրանց իհարկե կանրադառնանք, երբ որ մեր մոտ նորմալ իշխանություն լինի։ Չստացավ Արևմտյան հարթակը, Ալիևը նրան արածացրեց Արևմտյան արոտավայրերում, միջև կլանեց Ղարաբաղը, հետո Նիկոլ Փաշինյանը հայտնվեց Էրդողանի եւ Ալիևի գծած թակարդում, միակողմանի երկկողմ բանակցությունների ֆորմատում։ Հիմա Նիկոլ այս ասում է, ուզում էի ասել Ալիև մտքից Նիկոլ Փաշինյանը եկավ, նույն տեսանտա։ Հիմա փաստացի, հլը տեսեք ինչ լկտի պահանջներ է դնում Ալիևը, ասենք պահանջում է պատժել առաջի պատերազմի մասնակիցներին, պահանջում է զինաթափվել կամ դեմիլիտարիզացվել, պահանջում է փոխել սահմանադրությունը, հռչակագիրը, մի խոսքով պահանջում է դենացիֆիկացիա և դեմիլիտարիզացիա, այլ խոսքով ասած մեր հանրապետության վախճան։ Նիկոլ Փաշինյանը մեզ Ռուսաստանից ոչ թե կոմֆորտ արևմուտք տարավ, այլ տարավ, դրեց երկիրը թուրք-ադրբեջանական ակցիայի մեջ։ Հիմա մենք բոլորս միասին քաղում ենք դրա ծանր հետևանքները։ Ասածս ամենևին չի նշանակում, որ Հայաստանը արժանապատիվ հարաբերություններ չպետք է ունենա Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Ես ամբողջ իմ քաղաքական գործնական ընթացքում եղել եմ հայ-թուրքական և հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման կողմնակիցը, հիմա էլ եմ այդ հարաբերությունների կողմնակիցը։ Դա բայց պիտի լինի արժանապատվության հիմքով, ոչ թե Նիկոլ Փաշինյանի ուրացման մոդելով, երբ նա Նյու Յորքում իր բառապաշարով ասեմ լիզում էր Էրդողանի կոշիկները և շփոթված օրիորդի պես կրսքին գամել էր Էրդողանի նկարով գիրկը։ Սա սկզբունքորեն տարբեր է այն պատկերացումներից, որը ես ունեմ հայ-ադրբեջանական և հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման մասին։ Ուրեմն մեր կուսակցությունը սկզբունքորեն կողմ է բալանսավորված քաղաքականությանը։ Մենք պիտի վտանգի տակ չդնենք Ռուսաստանի Դաշնության հետ մեր ռազմավարական գործընկերությունը, միևնույն ժամանակ գործընկերային հարաբերություններ պետք է ունենանք Եվրամիության, Միացյալ Նահանգների, Չինաստանի հետ։ Մենք աշխարհակաղակական որևէ կենտրոնի ձեռքին գործիք չպտի լինենք մյուս կենտրոնի դեմ, այլ խոսքով ասած չպտի լինենք Ռուսաստանի ֆորպոստը արևմուտքի դեմ և հակառակը արևմուտքի ֆորպոստը Ռուսաստանի դեմ։ Դա շռայլություն կլինի մեր համար և կործանարար կլինի մեր պետականության համար։ Բացի Թուրքիայից և Ադրբեջանից, թերևս նաև Պակիստանից, ես աշխարհում չեմ տեսնում որևէ այլ թշնամական պետություն Հայաստանի համար։ Մեր բարեկամներն են և գործընկերներն են, թե Ռուսաստանը, թե Վրաստանն ու Իրանը, թե Միացյալ Նահանգները, թե Եվրոպան։ Այդ մեր սխալ քաղաքականության պատճառով է, որ մենք ամենուր կորցնում ենք դաշնակիցներ։ Մյուսը, Հայաստանում երկրի ներսում խիստ հրատապ անհրաժեշտություն է ընդդիմադիր այնպիսի կենտրոնի կամ բևեռի ձևավորումը, որը մի կողմից Նիկոլ Փաշինյանին կուղարկի քաղաքական աղբանոց իր իշխանության անդերձ, մյուս կողմից թույլ չի տա
հին համակարգի ռեստավրացիա։ Ես խորապես համոզված եմ, որ հայ ժողովրդի մեծ ամաստությունը ներկա նախկին այդ ճարճային երկընտրանքից ուզում է դուրս գալ։ Բոլոր սոցիոլոգիական հարցումները դրա մասին են։ Բոլոր սոցիոլոգիական հարցումները։ Իսկ Հայաստանը եւ նրա ժողովուրդը ուզում են ներկա նախկին շղթայից դուրս լուծումներ։ Ես որևէ մեկի դեմ անձնական ոչինչ չունեմ։ Խիստ գնահատում, բարձր եմ գնահատում երկրի առաջին նախագահի վաստակը, խորին հարգանքով Լևոն Տեր-Պետրոսյանի, քաղաքական խնդիրներ եւ խնդրումներ ունեցել եմ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի հետ, բայց անձնական ոչինչ չունեմ նրանց դեմ, հատկապես պատերազմից հետո, որտեղ մենք այնպիսի բան կորցրեցինք բոլորս, որ այդ բոլոր հակասությունները, որ կային, փոքր բան են թվում։ Բայց դրանով հանդերձ վստահ ասում եմ, որ հայ ժողովրդը հին համակարգի վերարտադրություն չի ուզում։ Այս խնդրեմ, մարդիկ կարող են իրենց քաղաքական ուժերով խոսույթ գեներացնել, խոսել, որևէ մեկի գործնությանը ես դեմ չեմ, ոչ էլ հարկադրաբար իշխոր մեկին դաշտից կարող են դուրս թողնել։ Պետքա ձևավորվի ընդդիմադիր նոր կենտրոն, որը կարողանա հասարակությանը կոնսոլիդացնել։ Մեզ հանրային համերաշխության մոդել է պետք։ Մեզ պետք է հանրային համերաշխության մոդել։ Նախկին ներկա բաժանումը, սև սպիտակը, որը Նիկոլ Փաշինյանը բերեց, հիմա էլ Ղարաբաղցի, հայաստանցի, հիմա էլ երրորդ սեր կօրինեն երկու սերերին կհակադրեն եւ այլն։ Իսկ որ մի քիչ էլ մնացին իշխանության, հաստատ դա էլ ալնի։ Մեզ պետքա մի ընդդիմադիր կենտրոն, որը կոնսոլիդացնող դերք կատարի։ Մեր հակասությունները իմ կողմից շատ հարգված, իմ բարեկամ, պատվելի Բագրատ Սրբազանի շարժման հետ հենց այստեղ են եղել։ Բագրատ Սրբազանի հետ էլ ես անձնական ոչինչ չունեմ։ Իմ բարեկամն է, շատ հաճելի զրուցակից, մարդ, որի հետ բարբերաբար շփվել եմ, ժամերով զրուցել եմ, հիմա էլ առիթ լինի, կշփվեմ, կզրուցեմ, բայց մենք դադարեցրել ենք մեր ինստիտուցիոնալ մասնակցությունը այդ շարժմանը, եւ դա պատճառ ունի։ Պատճառ ունի։ Ես 3 ամիս շարունակ ասել եմ. Բեր քաղաքական օրակարգ, բեր քաղաքական հարթակ, բեր ճանապարհային քարտեզ եւ ընտրություն։